Ունեն դա ցեգոր մենք ասել ենք պատրաստ ենք երկու փոքրիկ բան։ Մեկը ծուխթողնողից, մեկը պայթող սկսենք։ Վերցնում ենք ֆոլգայի կտորը լուսկինը, լուսկի ծերերը փշելու նման։ Կտրտում ենք, որ ինքը փշրվի ինքնի ֆոլգայի մեջ։ Ահա։ Նախապես ասեմ, ես չեմ փորձարկելու իմ բոմբը, բայց 100%-ով վստահ եմ, որ աշխատելու է։ Մի քիչ մնաց, մի ոպը։ Մնաց երկու ած նախաբերջ։ Դաշտի մնաց։ Մեր առաջին բոմբը պատրաստ է։ Սրանք զգուշությամբ ծալում ենք ֆոլգայի մեջ, փակում ենք ավելի ճիշտ ու գնդակ ենք սարքում։ Բայց զգուշ ենք լինում, որ չպայթեն արդեն։ Սա ձեր առաջին բոմբն է, եթե դուք հիմա դնեք գետնին ու հարվածեք մուրճով, ինքը կայս կթողնի ու փոքր կպաչի։ Սա առաջինն էր։ Մենք շարունակում ենք, սա մեր առաջին բոմբն էր, որը ներկայացրեցի, դնում ենք մի կողմ ու սկսենք մյուս բոմբը։ Վերցնում ենք երկու պինգ-պոնգի գնդակներ, որի մեկի մեջ ծակ ենք անում, երևում է։ Իսկ մյուս պինգ-պոնգ գնդակը բաժանում ենք մի քանի մասերի ու շարունակում ենք բաժանել փոքրիկ, ինչքան հնարավոր է, ինչքան չէ, փոքրիկ մասերի։ Սա արդեն ծուխթող բոմբն է։ Կարծում եմ այսքանը հերիք է, բայց ամենայն դեպս շարունակենք անել, կարողա չհերիքի, արագ-արագ անենք։ Մենք տեսեք լցրեցինք արդեն ու կարծես թե պատրաստ է մեկ վարկյան։ Հենց որ ուտես։ Եվ մոռացել էի նշել, որ մեզ պետք է գալիս նաև մեկ մատիտ։ Մատիտը կդնենք մեր ծակի մեջ ու կփաթաթենք այն։ Սենց ասես ֆոլգայով։ Տեսեք, այստեղ ծսերից ծուխն է դուրս գալու։ Կարելի ասել, մեր բոմբը պատրաստ է, վերջ։ Ձեզ հետ Գորգ, տեսնում ենք։